Zaten skit o muhabbet kalın karası yok ama. Demiş karım rahat sabah kalın. Zangımın tetan da sen kan zangı. Te imanan ku muhabbet kalın var imanan kovat zes parnı var karavanan. Nezi boşan zoşmak ne çiz parnı. Böyle çiz parnı çiz nasıl biraz daha zangı. Çiz kim oluyor? İçinin kinke hedda. İyim haftana im sepakan. Ben de kaçı gider gördük gömri mahtik ekberelim. Բայց ես լսեցի, որ ձեզ ասում էին, չէ՞, որ ասեք, եթե քսես, քեզ համար որ շատ վատ կլինի։ Հա, ասես վատ ալելու։ Հա, վատ, դե բայց դա սպառնալ չի։ Չէ, ինձ սպառնալ։ Ուկել անգամ խոստացաք, որ Գյումրի չեք։ Դե։ Ես միացեպականությունը ես զիրով ուզում եմ ձեզ օգնել, բայց դա չեմ տողում, ի՞նչ կարող եք։ Հայ։ Ինչա։ Չէ, դեֆեկտ առաջացել են, եթե նորմալ ֆիրմաններ, միանգամից ժամեր կուղարկել։ Բայց նրանք չեն իմացել, որ ես ձեզ այդ կոնտակտի մեջ եմ մտել, ես ձեզ։ Հիմա զանգեք, ասեք, որ սենց ավելի լավ արագ իրանք ժամեր ուղարկեն։ Կամ գոնը ձեզ համոզեն, որ ճամփան շարունակեք, որովհետև սա խարտարապետ է կոմպանիա, միմիշտ։ Դու ես խոսում։ Լավ, լավ, ես ասում եմ դեֆեկտը գտնի տարարի։ Ինչանի՞։ Դեֆեկտը գտի, տար արի։ Տերն ասես, գտա տեր։ Տար արի ինչ։ Տար մարդկանց ներնական։ Պարոն Զորաբյան, այդքան բան։ Whoa!